Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, ես Անահիտն եմ։ Եվ այսօր մեզ մոտ unboxing է Temu-ից։ Դե ինչ, գնացինք։ Այս անգամ նույնպես հիմնականում շորեր են, բայց կան այստեղում սենց մի քանի բան։ Սա մակիաժների վրձինները լվանալու համար է։ Այսպես ջուր ենք լցնելու ու այստեղ վրձինով սենց լվանանք։ Սա շոր է, տոպ է ավելի ճիշտ։ Շատ սիրուն, երկնագույն։ Որակն էլ է լավը։ Մյուսը պատվիրել էի տոպերի հավաքածու, երեք գույն, վարդագույն, սև և սպիտակ։ Ու ինքը եկել է, որակը շատ լավն է, ինքը բամբակից է որակը։ Այս վարդագույնը, սևը և սպիտակը դրել էին առանձին տոպրակով, որպեսզի չկեղտոտվի կամ գույնը չփչանա, ինչը որ շատ հարգելի է իրենց կողմից։ Մյուսը պատվիրել եմ դվոյկա շրջազգեստով և իր տոպով։ Այս իրա տոպն է, սենց ինչ-որ ուսը փոքր կախ պետք է լինի, շրջազգեստը։ Եվս մեկ անգամ պատվիրել եմ իմ հեռախոսի համար կամերայի защիտայից փայլերով։ Շատ եմ հավանել և սիրել։ Պատվիրել եմ մատանի։ Այսպես։ Եվ պատվիրել եմ ժամացույց, շատ լավ փաթեթավորել էին, այդտեղ նույնիսկ ինստրուկցիա են դրել ժամացույցը օգտագործելու համար։ Ուրեմն, այստեղ կա բան, որ պետք է հանենք։ Ինձ թվում է, էլեմենտ չի լինի մեջը։ Էլեմենտ կա մեջը, ժողովուրդ։ Պատվերներս այսքանն էին, եթե հավանեցիք, լայք դրեք, անպայման կոմ գրեք, եթե կցանկանաք ինչ-որ ապրանքի արտիկուլը նույնպես էլի կոմերում գրեք և ես ձեզ կտրամադրեմ։ Չմոռանաք բաժանորդագրվել իմ էջին, որպեսզի բաց չթողնեք հաջորդիվ վիդեոները։ Դե ինչ, ցտեսություն։